Շնորհակալություն, պարոն Պողոսյան, մենք ճիշտ է տնտեսական հանձնաժողովի նիստի ժամանակ այս հարցը քննարկել ենք, բայց կարծում եմ այն իր կարևորությամբ շատ բարձր է եւ այստեղ էլ արժի այնուամենայնիվ անդրադառնալ եւ հետեւաբար երկու հարց։ Մեկը աճի տեմպի իջեցմանն է վերաբերում, դուք հիմնավորման մեջ էլ բերում եք, որ մենք բավական աճել ենք մեր ռեգիոնի երկրների համեմատ եւ հետեւաբար աճի տեմպի իջեցում ենք ապահովել, բայց կներեք այս հանգամանքը կիրառել է սպիրտային խմիչքների դեպքում, երբ որ ես նայում եմ ձեր հիմնավորումը եւ այդքան էլ կիրառելի չէ ծխախոտի դեպքում, օրինակ Ռուսաստանի Դաշնության եւ Բելարուսի հետ համեմատած մենք այդքան էլ բարվոք վիճակում չենք եւ հետեւաբար հասկանալի չի ինչի ենք մենք վերցրել օրինակ մյուս ավելի ցածր երկրները եւ երկրորդ հարցը արձագանքի ժամանակ կտամ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, ձեր հարցադրումների համար, այո, շատ հետաքրքիր ու մասնագիտական պատշաճ մակարդակի քննարկում ենք ունեցել հանձնաժողովում, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Պատասխանելով ձեր հարցին, որպեսզի շատ առարկայական լինի, որովհետև այլ մտքեր առիթեղել է ներկայացնել, առաջարկում եմ պարզապես համեմատել ներկայիս կամ առաջկա 3 տարիների համար առաջարկվող 10% ուղիքաչափին համարժեք աճի բացարձակ մեծությունները նախորդ տարիների 15% հարաբերական աճի համարժեք բացասական մեծությունների հետ, եւ մենք կտեսնենք, որ այս առաջկա 3 տարիների 10%-ները շատ դեպքերում ավելին են, քան նախորդ տարիների 15%-ները բացարձակ արտահայտությամբ, եւ այսպիսի մի վարժություն եմ ես կատարել, ստացվում է, որ նախորդ 3 տարիների եւ առաջկա 3 տարիների հանրագումարով, այսինքն 6 տարվա հորիզոնում, մենք միջինում ակցիզային հարկը բարձրացնում ենք ավելի քան 120%-ով։ Եթե ավելացված արժեքի հարկն ենք մենք հաշվում, ապա ավելի տպավորիչ է աճը, եւ միջին թվաբանական հաշվով 20% տարեկան աճ ունենք մենք ըստ էության։ Ես չհարցրեցի Ռուսաստանի եւ Բելարուսի փորձին անդրադառնալ, բայց կարծում եմ հնարավորություն կլիներ ուղղություն եմ խնդրում։ Արձագանք։ Պարոն Պողոսյան, բացարձակ թվերը իհարկե կարևոր են, եւ բայց նույն դրամաբանությամբ, եթե մի 20 տարի հետ գնան, կարող է պարզվի 1000%-ով աճել։ Մենք ամեն դեպքում ունեցել ենք համեմատաբար եւ ոչ միայն մեր տարածաշրջանի, այլեւ շատ-շատ երկրների հետ շատ ցածր ակցիզային հարկ, եւ այդ 15%-ն էլ ժամանակին մասնագիտական շրջանակների կողմից քննադատ, որ քիչ է, բայց ասել ենք, օքեյ, թող նորմալ լինի, թող այսքան լինի, աստիճանաբար կավելանա, եւ մեր գործընկերները նույնպես ավելացնում են իրանց բացարձակ ավելի բարձր թվերը, բայց երկրորդ հարցին էլ անդրադառնում, խնդրում եմ դրանել, եթե ժամանակ ունենի, եթե չէ նաեւ բանում։ Խոսքը էլեկտրոնային սիգարետի մասին է, որի ակցիզային հարկը շատ ավելի ցածր է, պատիկներով մոտ 5 անգամ ավելի ցածր է, քան սովորական սիգարետինը։ Դրանով ըստ էության, եթե շատ կարճ ասեմ, պետությունը սուբսիդավորում է էլեկտրոնային սիգարետը, այսինքն դրդում է իր քաղաքացիներին ծխել էլեկտրոնային սիգարետ եւ ոչ թե սովորական սիգարետ։ Ըստ էության դա է դուրս գալիս։ Ինչու՞։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, նախ անդրադառնալով Ռուսաստանի Դաշնության եւ Բելարուսի փորձին, տեսեք, միջազգայինորեն ընդունված է, որ ակցիզային հարկի դուիքաչափերը սահմանելիս անպայմանորեն պետք է հաշվի առնել բնակչության 1 շնչի թվականակով կամ 1 շնչի հաշվով համախառը ներքին արդյունքի ցուցանիշը, եւ ձեր նշած երկրներում այդ ցուցանիշը միջինում 1.5-2 անգամ ավելի բարձր է, որը նաև ենթադրում է որոշակի գնահատական մակարդակ, եւ ահա այս տրամաբանությամբ, եթե մենք հարաբերական գործակից կիրառենք, վստահ կարելի ասել, որ մենք անգամ այս երկրների համատությամբ հետ չենք մնում։ Ավելին, մենք չենք համանափակվել ԵԱՏՄ-ում ստանձնած մեր հանձնարարություններով, որով ըստ էության մենք կարող ենք 23 թվականն ավարտել 28 եվրոյին համարժեք ազգային արժույթով արտահայտված ցուցանիշով, որովհետև մենք հիմա ունենք արդեն 35 եվրոյին համարժեք ակցիզային հարկի բեր։ Ինչ վերաբերում է էլեկտրոնային ծխախոտի արտադրանքին, եթե հնարավոր է, խնդրում եմ 15 վայրկյան ժամանակը երկարացնել, շնորհակալ եմ։ Այստեղ երկու մասի պետք է հարցը բաժանել։ ծխախոտ պարունակող հեղուկների օգտագործմամբ շահագործողների պարագայում մենք առաջանցի կաճ ենք առաջարկում, տարեկան 18%, իսկ տաքացվող տեխնոլոգիայի, որի մասով ենթադրում առավելապես ձեր հարցն էր, այստեղ մեր դիտարկումները ցույց են տվել, որ մեր շուկան կայունացել է սպառման ներկայիս մակարդակում, եւ
այդ ցածր դրույի քաչապի կիրառությունը բացատրվում է նրանով, որ մենք ունենք սփյուռք զբոսաշրջության բավական տպավորիչ հոսքեր, և մեր դիտարկումները ցույց են տալիս, որ այդ ցածր դրույի քաչապի հաշվին հնարավոր է առաջարկել ավելի մրցունակին և ըստ այդմ ապահովել այդ փոքր խմբականակներով ոչ կազմակերպված արտահանումը։ Հակառակ պարագայում ստացվում է մենք դրանից պետք է զրկվենք, գուցե մի փոքր ավել ներքին սպառումից ակցիզային հարկավակագրել, բայց այստեղ շատ կարևոր է այն, որ այդ տաքացվող տեխնոլոգիայով ծխախոտի արտադրանքի սպառումը այլևս սպառնալիք չէ ավանդական ծխախոտի արտադրանքին, այսինքն մեկը մյուսով փոխարինելու պրոցեսը արդեն հիմնականում դադարել է, ու այստեղ մենք ակցիզային հարկ առանձնապես չենք կորցնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։